Արցախի հանրային եթերում շարունակում ենք ողջույն Արցախ ծրագիրը, բարի ողջույներ հղելով մեր հին ու նոր հեռուստադիտողներին։ Այսօր հոկտեմբերի 30-ին Արցախում նշվում է արտակարգ իրավիճակների պետական ծառայության համակարգի աշխատակցի օրը։ Տաղավար են հրավիրել արտակարգ իրավիճակների պետական ծառայության քաղպաշտպանության և աղետների հետևանքների վերացման շտաբի պետ Ֆելիքս Բաղդասարյանին և ծառայության արագ արձագանքման հատուկ ստորաբաժանման հրամանատար փոխգնդապետ Մեխակ Արզումանյանին։ Բարի երեկո, պարոնայք, ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում, հատկապես ձեզ համար այսքան կարևոր ու տոնական օրը։ Եվ շնորհավորում ենք մասնագիտական օրվա կապակցությամբ։ Շնորհակալություն։ Կցանկանայինք ներկայացնել օրվա արդիվ իրականացված միջոցառումները, ինչ է այսօր տեղի ունեցել։ Եվ հրակարարներ ինչպես են նշում իրենց հատկացված օրը։ Այսօր մեր տոնական օրը առանձնահատուկ էր։ Առանձնատկությունը կայանում էր առաջերտին նրանում, որ տոնական միջոցառումների հետ միասին ևս իրականացվեց կենտրոնական ապարատի ստորաբաժանումների Արագ արձագանքման հատուկ ստորաբաժանման Սեփանկերտի հրշեջ փրկարար մասի մշտական տեղակայման վայրերի ևս խաչքարի բացումն են։ Միանգամից նշեմ, որ տոնական միջոցառումների ժամանակ ևս իրականացվեց հանդես, որտեղ ցույց տվեց ստորաբաժանումների պատրաստականություն իրանցած շրջած խնդիրների կատարման, ցույց տվեց ավտոտեխնիկան, մեր սպառազինությունը։ Եվս ցուցաբերեցինք փրկարարական աշխատանքների ժամանակ արագ արձագանքման հատուկ ստորաբաժանման կողմից իրաց գործողությունն են միատ դրվակ ցույց տվել։ Այսինքն ցուցադրական ելույթ էր։ Ցուցադրական, ճիշտ է այս։ Շատ լավ։ Հետաքրքիր է իմանալ, ինչու հենց հոկտեմբերի 30-ն տրվեց ծառայության մասնագիտական օր։ 1992 թվականի հոկտեմբերի 30-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական կոմիտեի որոշմամբ 1991 թվականի մայիսի 24-ին ստեղծված փրկարարական ջոկատը վերակազմավորվեց եւ վերանվանվեց Հանրապետական փրկարարական ծառայության։ Դա էլ իմ կարծիքով խնդան հանդիսացա, որ մենք այսօր այդ օրը նշում ենք որպես ծառայության աշխատակցի օր։ Այո, շատ լավ։ Ինչպես ասում են, փրկարարը մասնագիտություն չէ, ինչպես զինվորը, բժիշկը, ուսուցիչը, մի խոսքով, պարոն Արզումանյան, դուք երկար տարիներ ծառայում եք համակարգում և ղեկավարում եք ամենակարևոր ստորաբաժանումներից մեկը՝ արագ արձագանքման հատուկ ստորաբաժանումը, որը հրշեջների հետ միասին հանդիսանում է ծառայության օպերատիվ ու շարժիչ ուժը։ Ըստ ձեզ, ինչ հատկանիշներ են անհրաժեշտ փրկարարին, որպեսզի վերջինս կարողանա հավատարի մնալ իր այդ բարձրագույն կոչմանը։ Միանշանակ լավ փրկարար լինելու համար անհրաժեշտ է ինչպես ֆիզիկական, այնպես էլ մասնագիտական բարձր ունակությունները, ու այդ ամենին հասնելու համար անհրաժեշտ է շատ մեծ քանակությամբ աշխատասիրություն։ Իմ կարծիքով այդ երկու հատկանիշներից ես կարևորի երկու հատկանիշ, դա աշխատասիրությունն է ու սերը աշխատանքի նկատմամբ, տվյալ մասնագիտության նկատմամբ, քանզի որ դու կարող ես լավ մասնագետ, լավ պատրաստված, բայց չսիրելով քո աշխատանքը միանշանակ դու չես կարողանա լինել լավ փրկարար։ Կամ հրշեջ։ Այո, պետք է գիտակցես այդ աշխատանքը, աշխատանքի կարևորությունը եւ սիրես հատ աշխատանքը։ Շատ հաճախ սեփական կյանքը վտանգելով հանդիպում։ Որքան են պատրաստված լինեն փրկարարները, որքան հուսալի լինի տեխնիկան, կարծում եմ ամենակարևոր պայմանը մարդկային գործոնն է, շարունակում մնալ եւ ամուր ենթակառույցներ ունենալու կարևոր պայմանը բանիմաց կամ այն հատկանիշներ ունեցող աշխատակիցներն են։ Եվ նաև տեխնիկայի հագեցվածության լուծումը։ Այո, որքանով է այսօր հագեցած նաև տեխնիկական մասը։ Ծառայության տեխնիկական բազան տարեստարի հագեցում է նորանոր տեխնիկական միջոցներով, հաշվի առնելով որ 21-րդ դարում ամեն օր մենք ունենում ենք ինչպես մարդացին, այնպես էլ տեխնացի նոր աղետներ, եւ միայն մասնագիտական բարձր պատրաստվածությունը քիչ է այդ աղետներին կանխարգելելու կամ ինչ-որ փրկարարական աշխատանքներ իրականացնելու համար։ Ստորաբաժանումը ամեն տարի համալրում է նոր տեխնիկայով, կառանձնացների ջրասուզական տեխնիկան, որը շատ մեծ բարձր պատրաստվածությամբ հագեցվածություն ունենք, հիդրոլիկ փրկարարական գործիքներ, պնեումատիկ փրկարարական գործիքներ, եւ իմ կարծիքով ստորաբաժանումը այսօր պատրաստ է իր արչեր ծառացած յուրաքանչյուր խնդիր իրականացնել պատվով եւ արժանապատվությամբ։ Շատ լավ։ Քաղաքացիական պաշտպանությունը յուրաքանչյուր երկրի, առավել ևս Արցախի համար առաջնահերթ եւ կարեւորագույն բնագավառներից մեկն է, պարոն Բաղդասարյան, կխնդրեինք անդրադառնալ ընթացիկ տարում իրականացված քաղաքացիական պաշտպանության միջոցառումները։ Ընթացիկ տարում քաղաքացիական պաշտպանության միջոցառումների
պլանավորված է համապատասխան տարվա պատրաստության պլանին եւ պլանով նախատեսված բոլոր միջոցառումներն իրականացվել են։ Մասնավորապես իրականացվել է համալիր ստուգումներ տարբեր շրջաններում, գերատեսչություններում, վերահանվել խնդիրներ, որը մեր առջև կա, հետագա այդ խնդիրների վերացման ուղղությամբ համապատասխան աշխատանքը տանելու համար։ Իրականացվել է մոնիտորինգ հանրապետության տարածքում արկա պատսպարման կետերի, նույնպես վերահանվել խնդիրներ, որը մեր առջև դրված է։ Գլխավորում եմ այս տարվա ընթացքում եւս անցկացված օգոստոսի 24-ին մարզումներին, որը իրականացվեց բնակության ազդարարման եւ բնակության պատսպարման գործողությունները օթային տակնապի ժամանակ։ Այն իրականացվեց հանրապետության տարածքում առաջի անգամ, գործնականում փորձարկվեց P166M ազդարարման համակարգը եւ մարզումներին ընդգրկված էր բոլոր բնակչությունը հանրապետության։ Այս տարվա ընթացքում եւս կարեւորում եմ կապի համակարգի նոր որակի անցումը, դա ձերքաբերվել նոր տեսակի կապի միջոցներ քաղաքացիական պաշտպանության եւ արտակարգ իրավիճակների պետական ծառայության համակարգի համար, ինչը կուտուլատրի հուսալի ապահովել կապը շրջանների, ստորաբաժանումների ու փոխգործակցող գերատեսչությունների հետ։ Եվս ձերքաբերվել մեծ քանակի ավտոտեխնիկա, մեծ քանակի սպառազինություն պատասխան ծառայության համար, որոնց նույնպես կբարձրացնի պատրաստականության մակարդակը եւ կապահովի քաղաքացական պաշտպանության խնդիրների բարեհաջող կատարմանը յուրաքանչյուր պայմաններում։ Հիմա արդեն բնակչության կողմից էլ վստահություն է առաջացել հանդեպ Արցախի փրկարարի եւ դա ակնհայտորեն երևում է։ Մենք կարող ենք ասել, որ Արցախի փրկարարական ծառայությունն այսօր մեր երկրի ամենակայացած ուժային կառույցներից մեկն է եւ ոչ միայն ինստիտուտներից մեկն է։ Ինչու ոչ, փորձ ցույց է տալիս եւ արտակարգ դեպքերը, որին մենք արձագանքում ենք, որ փրկարարական ծառայության ստորաբաժանումներն դա լինի արակարձականքման հատուկ ստորաբաժանում, թե հրշեջ փրկարարական մասը, պատշաճ մակարդակով հասցնում են կատարել խնդիրը, հասցնում են մարդկանց բնակչության օգնության ձեռ են մեկնում, ոնց որ ասած, եւ ժամանակին օգնում։ Դա լինի յուրաքանչյուր խնդիր, յուրաքանչյուր զանգ, որը ստանում ենք, առանց արձագանքման չի մնում մեր ճգնաժամային կառավարման կենտրոնը։ Եվ հենց դա է վստահությունը ժողովրդի, բնակչության ավելի ճիշտ։ Իդեպ օթային տագնապի մասնակցել ենք նաև մենք եւ շատ պատշաճ մակարդակով էր ամեն ինչ կազմակերպած։ Վերլուծություն է կատարվել այդ օթային տագնապի մարզումների վերաբերյալ, կա խնդիրն է, լրիվնեց լուծված չի 100%-անոց, կա խնդիրն է եւ մի շարք խնդիրն է, մանավանդ կազմակերպչական խնդիրն է, միջ այսօրս արդեն իսկ կատարվել է։ Մի շարք խնդիրների լուծումը կստանա ժամանակի ընթացքում եւ նման մարզումներ պլանավորած է եւս ես նոյեմբեր ամսում իրականացնել նոր որակի արդեն իսկ նոր ձևը շտկած նախքին թերությունները։ Այո, շատ լավ։ Պարոն Բաղդասարյան, վերջին 1 տարում արտակարգ իրավիճակների պետական ծառայությունում լուրջ բարեփոխումներ են իրականացվել։ Ոնց որ նշեցի, վերևում լուրջ բարեփոխումներն առաջի հերթին պայմանավորված են մշտական տեղակայման վայրերի, զորանոցային պայմանների բարելավման, մեր տնօրենի կատարված աշխատանքի շնորհիվ մենք հիմա ունենք նոր վարչության գլխամասի շինությունը, բարելավվել է, բարեկարգվել է հարակից լրիվ տարածքներ, այսօր որը ցուցադրվել է, որը արկա եք եղել տեսել եք, եւ իսկ նույնիսկ ձերքաբերվել ահագին քանակությամբ մոտ մի քանի տասնյակ ավտոտեխնիկա, սարքավորումներ փրկարարական, հրշեջ սարքավորումներ, որը կապահովի բարձր մակարդակի մեր խնդիրների կատարումը։ Նման աշխատանքներ շարունակական համապատասխան ընթանում են Դրութի, Մարտունու, Մարտակերտի, Ասկերանի, Շուշի, Քաշաթաղի շրջաններում եւ մոտ ժամանակներս կհասնի իր ավարտին, որին մենք կակնհայտենք եւ կտեսնենք։ Այնպեսի տպավորություն է, այսօր տոնական օրեն, բայց մենք հաշվետվությունից ենք անընդհատ խոսում եւ իհարկե կատարված եւ կատարվելիք աշխատանքների մասին ենք խոսում, քանի որ զրույցի ընթացքն է եւս մեկ անգամ սրտանց ձեր գլխավորությամբ եւ բոլոր Արցախի բոլոր փրկարարներին իսկապես շնորհավորում ենք եւ ցանկանում ենք նորանոր ձեռբերումներ համակարգի եւ նոր հաջողություններ ենք մաղթում ձեզ։
Շնորհակալություն, մեր հաջողությունը կախված է եւս ձեզանից, եւս լրիվ բնակչությունից, քաղաքացիական պաշտպանության համակարգը, այն համակարգն է, որոնք գրկված են բոլորը, սա լրիվ պետության բնակչությունն ու պետության լրիվ գերատեսչությունն է։ Այո, համակարգն այսօր նշում է իր կազմավորման 26-ամյա տարեդարձը եւ ուզում եմ հերոսադիտողներին հիշեցնել, որ եթե ընդհանրապես ջոկատի վրա հիմքի վրա էր ստեղծվել համակարգը, այսօր արդեն կայացած է եւ Արցախի բոլոր շրջաններում կա արտակարգ իրավիճակների պետական ծառայության մասնաճյուղեր, հա, մասնագիտական բառը հենց մասնաճյուղը։ Այո, այո, բաժինն է յուրաքանչյուր շրջանում ստեղծված արտակարգ իրավիճակների բաժին, որի մեջ մտնում է եւս շրջ փրկարարական մասեր, առանձին հրշեջ ջոկեր տարբեր համայնքներում եւ քաղաք պաշտպանության համակարգը եւ տեղեկության համակարգը եւ բոլոր ստորաբաժանումների ներկայացուցիչներ։ Այսինքն մշտապես հասանելի է, իսկ անհրաժեշտության դեպքում 911 կարող են զանգահարել ամենակարճ համարով կամ 112։ Ճգնաժամային կառավարման կենտրոնում բնակչության կողմից հնչող տարաբնույթ զանգերի աճման թե նվազման միտում են նկատվում, արձանագրվում եւ արդյոք բոլոր կանչերին եւ ահազանգերին տրվում է համապատասխան արձագանք։ Իհարկե նշեցիք, որ արագ են արձագանքում, բայց աճման եւ նվազման այդ վերջի տարիների ընթացքում կարելի է նշել, որ յուրաքանչյուր տարի գնացում է մոտ մի 10-15% աճ ահազանգերի եւ այդ աճը հիմնականում պայմանավորված է նրանով, ոնց որ ես նշեցի, յուրաքանչյուր զանգ առանց պատասխանի չի մնում։ Յուրաքանչյուր զանգի համապատասխան իրան գործողությունն են կատարում, դա լինի թե արակարձակման հատուկ ստորաբաժանման, թե հրշեշների կողմից, թե փոխգործակցող գերատեսչությունների կողմից։ Յուրաքանչյուր զանգ առանց պատասխան չի մնում, ինչն էլ պայմանավոր, ինչով էլ պայմանված է իմանալով բնակչության վստահությունը։ Եթե վստահ չեն, չեն զանգի այդքան։ Իսկ ամենաշատը ինչ խնդիրների, ինչ խնդիրների համար են դիմում արագարձականքմանը։ Ու եթե ստորաբաժանման թվերից խոսենք, ստորաբաժանումը տարվա կտարվածքով արձականքում է 900-ից 1000 կանչի, որոնց գերակշիռ մասը կկազմում է կենց հղային կանչերը, բայց ունենում ենք այնպիսի կանչեր, որոնք են որոնց ճանապարհատրանսպորտային պատահարների ժամանակ փրկարարական աշխատանքներ, որոնողա փրկարարական աշխատանքներ, մարդրության վրա աշխատանքներ, հրդեհաշիման աշխատանքներ եւ այլն։ Ունենում ենք այնպիսի զավեշտալի դեպքեր, օրինակ կատուն է բարձրացել ծառը, չի կարող միջնից զեղակի ձակն է, այսինքն այդ կանչերը բազմաբնույթ են եւ ինչպես պարոն Բաղդասարյանը նշեց, ոչ մի կանչ չի մնում արդեն վերելակային։ Վերելակային, դա ինչպես նշեցի, կենց հավային կանչերը, վերելակները եւ փակ դռները, ու գերակշիռ մասը դրանք են կազմում Ստեփանակերտ քաղաքում։ Իսկ տնային կենդանիների կամ առհասարակ ասենք ծիծեռնակների հետ կապված, երբ որ զանգարում են, դրանց էլ գնում օգնում եք, թե միանշանակ թութակն է փախել, այսպիսի կանչեր ենք ունեցել։ Հետաքրքիր։ Արուն Արզումանյան փրկարարի մասնագիտությունը շարունակական պահանջում է մասնագիտական ունակությունների եւ որակական աստիճանի բարձրացում, այդ ուղությամբ ինչ աշխատանքներ են տարվում մեր փրկարարների հետ։ Ստորաբաժանման հերթապահխմբերի հետ համաձայն հիմնական միջոցառումների պլանի շուրջօրյա կազմակերպում է 4-ժամյա պարապմունքներ։ Ստորաբաժանման ազնագազմի հետ արտագնա պարապմունքները եւս կազմակերպում են, ասենք ջրասուզակների հետ, խմբերի կազմով կազմակերպում են տարբեր թեմաներով պարապմունքներ, լինի դա ճանապարհատրանսպորտային պատահարների ժամանակ փրկարարական աշխատանքներ կազմակերպում, մարդրության վրա աշխատանքներ, որոնողափրկարական աշխատանքներ եւ այլն։ Ինչպես նաեւ ստորաբաժանման ազնագազմում մասնակցում է ինչպես հատուկ մասնագիտական, այնպես էլ ծառայության կողմից կազմակերպված տարբեր հրամանատարաշրաբային, օբյեկտային եւ այլ ուսումնավարժանքների։ Ունենում ենք նաեւ ինչպես Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ արտերկրներում սեմինարների տեսքով կամ ինչ որ կուրսերի մասնակցություն, տրեյնինգների մասնակցություն ստորաբաժանման տարբեր ու նաև ծերտ համագործակցություն կա Հայաստանի Հանրապետության համանուն։ Շնորհակալ եմ, ծերտ համագործակցությունը միշտ կա, անցած տարի հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության ազնագազմի հետ միասին Քարվաճարի շրջանում կազմակերպեցին քարաթափման աշխատանքներ, բարեհաջող ավարտեցինք եւ այ հիմա ունենք մասնագիտական կուրսեր անցնելու նպատակով նույն ձև գործողված Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունն ազնագազմից մարդ ունենք, որ նույնպես վերապատրաստում է անցնում այնտեղ։ Ահա։ Եվ ուզում եմ նշել, որ այսօր եւս
բացումը իրականացվել ուսումնական կենտրոնի, նոր ուսումնական կենտրոնի գլխամասային ստորաբաժանման մեր տարածքում, որը ևս կապահովի մասնագիտական պատրաստակամության բարձր մակարդակը, եւ արական արձակական հատուկ ստորաբաժանման, եւ հրշեջների եւ մյուս լրիվ ծառայողների համար։ Համակարգը տարեց տարի ավելի է հղկվում, ավելի է կատարելագործում եւ միշտ մեր բնակչության կողքին է, ինչպես ընդունված է ասել, օդում, ջրում եւ ցամաքում։ Ինչպես 90-ականների արցախյան պայքարի տարիներին հայ փրկարարը, մենք նախապես նշեցինք դրա մասին, որ կանգնած էր մեր հայրենիքի պաշտպանության գործին, այնպես էլ 2016-ի ապրիլյան արճակատման դարձյալ փրկարարների ջոկատը կանգնած էր զինվորի կողքին։ Ուզում ենք մի փոքր դրա մասին խոսենք։ 16 թվականին ևս առանց արձակակման հատուկ ստորաբաժանման եւ մյուս ստորաբաժանների ներկայացուցիչներ գտնվել են զինվորի կողքին հյուսիսային մեր սահմանի պաշտպանության խնդիրների կատարմանային ընդգրկված մեր ստորաբաժանումներն եւ պատշաճ մակարդակով իրար չդրված խնդիրներն բարեհաջող կատարեցին ևս իրականացրեցին մի շարք այլ ստորաբաժան խնդիրներ մասնագիտական որի մասին այո գախնիկա չենք կարա հիմա այո այստեղ ցնենք այո շնորհակալություն եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ մասնագիտական տոնի արդիվ այսքանն էր մեր զրույցը համոզված եմ որ հատկապես զրույցից հետո բոլոր այն մեր հայրենակիցները ովքեր դեռ չգիտեին որ այսօր փրկարարի տոնն է վստահ եմ որ այս պահից արդեն կզանգահարեն 911 եւ կշնորհավորեն փրկարարներին մասնագիտական տոնի արդիվ Սելի հերոստատիտողներ հիշեցնեմ որ այսօր մենք տաղավար ենք հյուրընկալել արտակարգ իրավիճակների պետական ծառայության քաղաք պաշտպանության եւ աղետների հետևանքների վերացման շտաբի պետ Ֆելիքս Բաղդասարյանին եւ ծառայության արագ արձագանքման հատուկ ստորաբաժանման հրամանատար փոխգնդապետ Մեխակ Արզումանյանին Զրույցը սիրով արեցին Անին եւ Հունանը հաջողություն ենք մաղթում կհանդիպենք տաղավարում հաջորդ երեքշաբթի